Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արեմիրզյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, կոնգրեսականն է Արցախի էթնիկ զտումն են դատապարտող բանաձևը ներկայացրան, Նախիջևանը պատմական միջանակշենը, հայրի դեմ իրականացված ցեղասպանության թանգարանը, Համիդյան ջարդերի մասին արժեքավոր արխիվյան նյութերը ստացալ, Լորի Բերտ ամրոցի եկեղեցու վերականգնման շինարական աշխատանքներին սկսվալ, Սահակ Հովանիսյանը հաղթալ ադրբեջանցի մրցակցին դառնալ բրոնզե մեդալագիր, աջակցին Արեմիրզյան Հայաստանը հեռուստատեսությանը։ Միացյալ Նահանգների կոնգրեսան ներկայացուցիչն է Աննա Էշն ու Քրիս Սմիթը ներկայացրան երկուսակցական բանաձևերը դատապարտումը Բաքվա կողմից Արցախը հայ բնակության էթնիկ զտումներն ու կոչն անում նախագահ Ջո Բայդենի վարչակազմին անհապաղ միջոցներ ձեռնարկել Բաքվին պատասխանատվության ենթարկելի իրան ցեղասպանական ագրեսիայի հետին։ Հեղինակ Քրիս Սմիթը նշալավեր Բաքվա կողմից Արցախում ապրող հայերի նկատմամբ իրականացված սարսափելի վայրագությունն ու էթնիկ զտումներն ջնջում չեն հայերի իրավունք ապրելի իրան ցինավոր հայրենիքում խաղու ազատ դավանելի սեփական հավատքը հետևել սեփական սովորույթներին ու խոսելու իրան սեփական լեզվա։ Բանաձևը ճանաչվելու է Բաքվի կողմից Արցախում ավելի քան 100 000 հայերի բռնի տեղահանումը որպես էթնիկ զտումների ակտ։ Բացի դրանից բանաձևը կոչ անում Միացյալ Նահանգներին նպաստել Հարավային Կովկասում արդար ու տևական խաղաղության հաստատմանը, վերաապահովելու է ապօրինաբար կանանավորված սաղ հայ ռազմագերիների ու քաղաքացիական գերիների հետվում Արցախան նախկին քաղաքական առաջնորդների ազատ արձակումը ու երաշխավորումը հայերի անվտանգության երաշխիքների ներքո իրանց տները ետեռնալի իրավունքը։ Նախճևանը պատմական միջանակշենը Նախճևանան գետին վերին հոսանքի շրջանում է գտնում Սիսիանը Լեռնանցքան ներքև Շահաբուզից Սիսիան տանող ճանապարհին։ Այն Շահաբուզ շրջանի մոտ Շենեա Միննա տեղակայված է Անտարա Փեշին գետափին։ Շենին պատմական հայկական անունը կոչվալա Ոփիկ, առաջ Շենը հայտնի արել որպես Մանի փոճտ անվանումները, մինչև հայերի գաղթը այն կոչվալա Բժնակ, հետագա մեր հայկական գրականության մեջ Շենը շարունակվալա կոչվել է նույն ձևի։ Ներկայ Շենից մոտ 3 կիլոմետր վերև Անտարի մեջին գտնվում է Մանի փոճտ ավերված գյուղատեղին վերը այժմել արկայն հայկական ենկեղեցու ավերակներ, իսկ Սիսիան տանող ճանապարհին գտնվող աղբյուրի շրջակայքից հայտնաբերված մծքանակությամբ հայկական տապանաքարեր։ Միջանակ Շենի շրջակայքի հնությունը վկայում վերետ վայրերը Անտարա բացատնեն իլալեն հայկական վաղեմի բնակավայրերը։ Ներկայ Շենից դիեր Բագաբադ վայրումը կան հայկական միջնադարյա մի քանի ավերակներ, քանդված եկեղեցի, գերեզմանատուն, տների հետքեր։ Հայտնի ջթայի բիադաթարալ կյանքը Մարնի փոճ գյուղատեղում ու հիբիա հաստատվա ներկայ Շենը, բայց հայտնի ավեր 1677 թվականի Շարիֆ խանը ավերակ Ալաշենը ու սրիա քաշալ բնակության մեծ մասին։ Իտալիա Արևելյան Հայաստանը Հանրապետության արտակարգուլի Ազոր դեսպանը հայերի դեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտին փոխանցալ 19-րդ դարի վերջում Օսմանյան կայսրությունում հայերի ու քրիստոնյաների հանդիպումների, հալածանքների ու ջարդերի վերաբերյալ մանրամասն տեղեկություն պարունակող նորահայտ արխիվային փաստաթղթեր։ Տրանսմեծամասնությունը հանդիսանում հենց բնօրինակն ու մանրամասն ներկայացումն վերոնշյալ ժամանակաշրջանում տեղ ունեցած սաղ իրականությունը։ Թանգարան ինստիտուտի տնօրենի խոսքով միալ իտալացի հետազոտողին հետ համագործակցությամբ դրաստում հրատարակել է արխիվային փաստաթղթերը։ Դեսպանը մանրամաս ալավեր հայ Սալվատորեն հայերի ու ընդհանրապես քրիստոնյաների հանդեպ 1904-ից 1896 թվականների ընթացքում Օսմանյան կայսրության սուլթան Աբդուլհամիդի կառավարման վաղ իրականացված հետապնդումների ու ջարդերի մասին շատ հետաքրքիր վկայություն է թողա։ Իտալահայ հեղինակներին հետ համատեղ պատրաստումն գիրք հրապարակին ես արխիվի ուսումնասիրության հիման երան։ Օրերը սկսվալուն Լորա Բերտ ամրոցի եկեղեցու վերականգնման գործերը վերիրականացում պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնի կազմած վերականգնման նախագծա։ Ըստ ժամանակացույցի նախապատրաստվա շինհրապարակը, ընտրվալուն վերականգնման հետի անհրաժեշտ քարատեսակներ՝ մակրվալատանիքների յանկուտակված հողի շերտերը կավմն տախտակամացնեն հիմնական վերականգնման աշխատանքների հետ։ Սրա մասին նշված է հաղորդագրության մեջին։ 80 կիլո քաշային կարգում Սահակ Հովանիսյանը հաղթել ադրբեջանցի մրցակցին ու տեռալ մինչև 17 տարեկաների Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիր։ Ազատ ոճային ըմբիշ Գագիկ Ղազարյանը ոսկե մեդալ նվաճել Սերբիայում ընթացող M17 տարեկաների Եվրոպայի առաջնությունում։ Եզրափակչում Ղազարյանը 9.3 հաշվով հաղթել ռուս Օսմայևին։ Բրոնզե մեդալ նվաճել նաև 48 կիլո քաշային Արմեն Պապիկյանը ու 65 կիլո քաշային Եղիշեմ Մովսեսյանը։ Արևմտյան Հայաստանը ազգային տելևիզիոնին հավատարի մնալավիրան սկզբունքներին է հեռուստատիտողներին շարունակում է իրան անխափան գործը թեզյան մոտեցումներով, հունց արդեն գիտմունք մեր հեռուստատեսությունը ինքնագով ազդավ չի զբաղվում, իրա միջոցով հեռարձակումը գլխավորապես Արևմտյան Հայաստանը պատմությանը ներկայն ու ապագային վերաբերող քաղաքական ու այլ ենթատեքստերով մինգել տարբեր խնդիրներ վերհանող թեման է։ Մունքթափանցիկ ու հասանելի կերպով ներկայացմունք նաև Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահի կառավարության ազգային ժողովի ու մյուս կառույցների քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամ մեր հեռուստատեսության հնարավորություններն ավելի են ընդլայնվում ու պնդանում։ Մունք միասին ենք ուժեղ։
Սիրելի հայրենակիցներ, այսօրվա այդ էս քանանք նախատեսալ շնորհակալություն շադրության հետի, բնդկացիք։